Նոր մասնագիտություն արցախցի գործազուրկ կանանց։ Վիվան և հաշվապահության ուսուցման միջազգային կենտրոն կրթական հիմնադրամը սկսել են աջակցության նոր ծրագիր, որով նպատակ ունեն աշխատանք և բիզնես կորցրած շահառուներին վերապրոֆիլավորել, հնարավորություն տալով նրանց ձեռք բերել շուկայում պահանջված և մրցունակ մասնագիտություն։ Այս կրթական ծրագիրը նոր հնարավորությունների բացահայտման իրական ճանապարհ կարող է դառնալ մասնակիցների համար։ Կինն ավելի ուժեղ է, երբ ունի այդ հնարավորությունը։ Սա ավելի շուտ ոտքի կանգնելու, աշխատանք և կայուն եկամուտ ունենալու, սեփական ուժերի նկատմամբ վստահությունը վերագտնելու, նոր հնարավորություններ ստանալու ճանապարհ է։ Վիվայի աջակցությամբ իրականացվող հաշվապահների պատրաստման անվճար ծրագրում ընդգրկվել է արցախցի 30 կին կրթական և մասնագիտական տարբեր հմտություններով։ Ուստի այս ծրագիրը ոմանց կօգնի կատարելագործել արդեն ունեցած բազային գիտելիքները, ոմանց էլ ձեռք բերել նոր մասնագիտություն։ Այս մասնագիտությունը իմ կյանքում առաջին մասնագիտությունն է, քանի որ դպրոցից հետո հանգամանքների բերումով չեմ շարունակել ուսումս։ Այս դադարից հետո մարտահրավեր է այս նոր ուսումնական փուլ սկսելը։ Արդեն ստեղ ինձնից մնում է, որ ես ունենամ այդ կամքի ուժը ու կարողանամ հասնել նպատակիս։ Հաշվապահության, կառավարման և բիզնեսի ոլորտներում մասնագիտական ուսուցման հաջողված փորձ ունեցող կրթական այս հիմնադրամի նպատակն է 105 ժամ դասընթացի շրջանակում պատրաստել աշխատաշուկայի ժամանակակից պայմաններին բավարարող հաշվապահներ և ֆինանսական ոլորտի մասնագետներ։ Երբ որ նմանատիպ ծրագրեր ես մտածում, շատ կարևոր է դու պատկերացնես ծրագիրը ում համար է։ Ծրագրի ամբողջ էությունը նրանում է, որ մարդիկ կարող են զրոյից գալ և ստանալ իրենց գիտելիքները, թարմացնել և մտնել աշխատաշուկա։ Ավելի քան 20 տարվա փորձ ունեցող գործընկեր կազմակերպությունների ղեկավարները համոզված են՝ այս ծրագրով հնարավոր է լուծել Արցախից տեղահանված կանանց և ապագայի նկատմամբ անորոշության զգացումը հաղթահարելու և սեփական ուժերի նկատմամբ վստահությունը վերականգնելու հարցերը։ Սվետլանա Ավդիշյան, Վահրամ Ավոյան, Ժամը լրատվական։